Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու Պաշտպանության բանակում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում և ուզում եմ ասել, որ բոլորդ բարով եք եկել ձեր հայրենիք, որովհետև Լեռնային Ղարաբաղը բոլոր հայրենասեր հայերի հայրենիքն է։ Հայաստանյան մամուլում երբեմն բացասական, երբեմն նաև ոչ օբյեկտիվ հիշատակումների արժանացած եղնիկներ զորամասեր շտապել Արցախի պաշտպանական բանակի հրամանատար Մովսես Հակոբյանը, ներկայացնելու ինչպես զինված ուժերում տիրող վիճակ, այնպես էլ սահմանային ռազմական դրությունը, որն այնքան էլ խաղաղ չէ։ Անցյալ տարվա առաջին կիսամյակի համեմատությամբ այս տարի կրկնապատկվել է հակառակորդի կողմից արձակված կրակոցների թիվը, իսկ Լեռնային Ղարաբաղի պաշտպանական դիրքերում թշնամու կողմից իրականացված դիվիզիոն գործողությունների թիվն ավելացել է 4-ով։ Գեներալի հավաստմամբ թշնամու բոլոր գործողությունների տրվել է համարժեք պատասխան, իսկ արտակարգ պատահարների թիվը նախորդ տարվա առաջին կիսամյակի համեմատ նվազել է, ցավոք աճել է միայն ինքնասպանությունների թիվը։ Անցած տարի մենք հատկապես ունեցել ենք 1 դեպք, այս կիսամյակում ինքնասպանության 4 դեպք ունենք։ Մավան յոք։ Բոլոր դեպքերում հարուցված է քրեական գործեր, ինքնասպանությունը տեղի ունեցել հենց այս զորամասում, մեկը 9-րդ պաշտպանական շրջանում, մեկը 4-րդ պաշտպանական շրջանում և մեկը առաջին պաշտպանական շրջանում։ Հակառակորդի կողմից ունեք 2 հոգի զոհված, անցած տարվա 8 զոհվածների փոխարեն։ Գեներալ Մովսես Հակոբյանը ինքնասպանությունների աճի հիմնական պատճառներից մեկը մատնանշում է այնպիսի իրավիճակների առկայությունը, երբ զինծառայողը ելք չի տեսնում և գնում է նման քայլի։ Պակաս կարևոր չէ նաև հոգեբանական թույլ պատրաստվածությունն ու ընտանեկան դժվարությունները, սակայն ձեռնարկվում են բոլոր քայլերը ինքնասպանությունների թիվը նվազեցնելու, ապա նաև դրանք վերացնելու համար։ Սրանից ելնելով ես նաև որոշում եմ կայացրել իմ հեռախոսի համարը բոլոր տեղերը կախված է և բոլոր զինծառայողները իրավունք ունեն ինձ զանգելու։ Անկախ այն իրավիճակից նաև սրանով ենք փորձում և զորամասի հրամանատարի հեռախոսները կախված բոլոր տեղերը, որպես ես զինվորը երանելի իրավիճակում գտնվելու դեպքում գոնե իմանա, որ զանգի, մենք կոնկրետ այդ պահին միջոցներ կձեռնարկի։ Մովսես Հակոբյանի կարծիքով թշնամին ամեն ինչ անում է, որպեսզի լարվածությունն ավելացնի ԼՂՀ պաշտպանական դիրքերում։ Դրա հիմնական պատճառներից ադրբեջանցիների ձգտումն է ապացուցել միջազգային հանրությանը, որ ԼՂՀ հիմնահարցը լուծում չի ստացել, և հարցի վերջնական կարգավորման համար անհրաժեշտ է ևս մեկ պատերազմ։ Պատերազմի վերսկսումը միշտ հնարավոր է, բայց բոլոր դեպքերում ես ձեզ վստահեցնում եմ, որ պատերազմի վերսկսման դեպքում մենք նորից հաղթելու ենք, և հաղթելու ենք ավելի լինելով ավելի լավ իրավիճակում, քան այսօր մենք կան, այսինքն մեր դիրքերը կարգավիճակը ավելի բարելավելու, քան այսօր մենք ունենք։ Ինչպես անցյալ տարի, այս տարի ևս բանակը սպառազինվել է նոր ռազմական տեխնիկայով։ Պաշտպանության բանակում մշակվել է նաև կարգապահության գնահատման նոր կանոնակարգ, որն արդեն իսկ փորձարկվել է։ Այս կիսամյակում պաշտպանության բանակը արդեն գնահատվել է այդ կանոնակարգի համաձայն, որը հստակ հրամանատարներին հնարավորություն է տալիս ոչ թե իր կարգապահությունը գնահատել համեմատվելով այս կամ այն զորամասի հետ կամ համեմատելով այս տարվա կամ անցյալ տարվա հետ, այլ կոնկրետ միջոցառումների կատարման արդյունքում ունեցած արդյունքներով։ Հակառակ եղած դժվարություններին ադրբեջանական ռազմատենչ ռետորաբանությանը արցախյան պատերազմով անցած գեներալը համոզված է։ Լեռնային Ղարաբաղը երբեք ադրբեջանի մաս չի կազմել և չի կարող կազմել։ Արփինե Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։